Ողջույն եմ բարի գալուս 24 նյուզի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է քաղաք տեխնոլոգ Վիգեն Հակոբյանը։ Պարոն Հակոբյան, բարև ձեզ, շնորհակալ եմ զրույցին հավերժության համար։ Պարոն Հակոբյան, Վաշինգտոնյան բանակցությունների զուգընթաց Ադրբեջանը կրակ է բացել։ Մի րոպե, ես մեջ վերում անեմ, Ադրբեջանի զինուժը հրետանուց կրակ է բացել Մարտունու եւ Մարտակերտի դիրքերի վրա, հայկական կողմը ունի 4 զոհ։ Եվ Արցախի խորհրդարանը կոչ է անում դադարեցնել Վաշինգտոնում բանակցությունները, քանի դեռ Ադրբեջանը չի դադարեցրել սադրանքները Արցախի սահմանի երկայնքով։ Հիմա առաջարկում եմ հասկանանք մի կողմից բանակցություններ, մի կողմից կրակոցներ, զոհեր եւ ինչ հեռանկարը սպասվում։ Ես կարծում եմ այդ երկու իրադարձությունները օրգանապես իրար հետ կապված են, որովհետև մի կողմից բանակցություններ են, որտեղ Ադրբեջանը ականհայտորեն որպես իր առաջնային խնդիր դնում է Արցախում Արցախի ինստիտուտների վերացման հարցը, Արցախի հանրապետության եւ առաջին հերթին բնականաբար պաշտպանության բանակի վերացման հարցը, եւ ես կարծում եմ բազմաթիվ անգամ առաջի դեմքի մակարդակով Ադրբեջանի ամենագլխավոր պաշտոնյայի Ալիևի մակարդակով ասվում էր, որ իրենք պայմաններ են դնում եւ պաշտպանության բանակի վերացումը, հա, այդ ստորաբաժանումների վերացումը ամենաառաջնային խնդիրն է, պահանջը, եւ ակնկալվում էր, որ իրենք փորձելու են, եթե դա ինքնական չարվի, ապա փորձելու են խփեն, այսպես ասենք, դիրքերին, հասկացնելով, որ հակառակ դեպքում հենց այսպես են այդ հարցը լուծելու, բազմաթիվ անգամ դրա մասին ասվել է, չէ՞։ Հիմա երբ բանակցություններ են գնում, եւ թեմաներից մեկը, գլխավոր թեմաներից, եթե ոչ առանձնային թեմաներից մեկը, համենայն դեպս համոզված եմ, որ Ադրբեջանի գլխավոր պահանջներից մեկը, նախապայմաններից մեկը դա է լինելու, իրենք փորձում են իրենց բանակցային ռեսուրսը, իրենց բանակցային դիրքերը ամրապնդել, թե արժեզրկել բանակցային ֆորմատը։ Գիտեք, ես չեմ կարծում, որ իրենք փորձում են արժեզրկել, իրենք փորձում են ամեն դեպքում իրենց նոր իրավիճակ ստեղծել, իրենց բանակցային դիրքերը ամրապնդել, որպեսզի, եթե հայկական կողմը համաձայնվում է, ավելի փափուկ, ասենք, դիրքորոշում է ընդունում, ապա ուրեմն այս մեթոդը անցավ։ Եթե չէ, ապա այդ դեպքում իրենք այդ արժեզրկելու մեխանիզմներ իրենց առանձնապես ինձ մեծ պրոբլեմ չի առաջացնում, որովհետև գոնե իմ համոզմամբ Ադրբեջանը, ի տարբերություն շատերի կարծիքի, չեմ կարծում, որ շատ է շտապում որևէ փաստաթուղթ ստորագրի, որովհետև ժամանակը այնուամենայնիվ ակնհայտորեն աշխատում է Ադրբեջանի վրա, եւ Ադրբեջանը կարողանում է դեֆակտո շատ դեպքերում ստանա այն, ինչ հետո հետագայում պետք է դեյուրե փաստաթղթում ամրագրվի, այսինքն ինքը ոդկով կամ ինչ որ կրակոցներով տարածքներ է վերցնում, մետրեր, կիլոմետրեր եւ այլ ինչ որ հարցեր է լուծում, եւ հետագայում եթե նույնիսկ բանակցությունները ձգվեն օրեր կամ ամիսներ, ես կարծում եմ այդ ընթացքում իրենք ակնկալում են, որ իրենք ավելի շահեկան դիրքեր են ունենալու, եւ իրենց բանակցային ռեսուրսը եւ բանակցային դիրքերը շատ ավելի բարենպաստ են լինելու իրենց համար, եւ փաստը մնում է փաստ, որ հազվադեպ է լինում, որ եթե ինչ-որ մի բան դեֆակտո դու ձեռք ես բերում, հետագայում հեշտությամբ առանց կռվի, առանց բանի հետ կտաս։ Հայկական կողմը ունի պայման, պահանջ, որպեսզի ապահովեն իրավունքները եւ անվտանգության երաշխիքներ տրվեն Արցախային, Ադրբեջանը մերժում է այդ պայմանը, Բայրամովը հայտարարեց։ Հիմա Հայաստանը պետք է նահանջի այս պահանջից կամ առաջարկից։ Նախ ուղղակի վերադառնամ նախորդ հարցին, իհարկե այս պարագայում Արցախի ազգային ժողովի այդ հայտարարության կետը, որով իրենք պահանջում են արտգործնախարարությունից կամ հայաստանյան կողմից դադարեցնել անապահ բանակցությունները, ես կարծում եմ լիովին տրամաբանական է, որովհետև դա էլ է քաղաքական դիրքորոշում։ Բայց եթե դադարեցնեն, դրանից իրենց ավելի լավ չի լինի, ոնց որ։ Իրենց ավելի լավ չի լինի, բայց այդ պարագայում ես կարծում եմ, քանի որ այս բանակցային գործընթացում կան նաև այլ շահագրգիռ կողմեր,
այսինքն ուժային կենտրոնները, որոնք այս պրոցեսի մեջ ներքաշված են կամ իրենց մոդերատորությամբ այդ ամեն ինչը տեղի ունենում, այս պարագայում այդ շահագրգիր կողմերը, կողմերն էլ ստիպված կլինեն, այսպես ասենք, փորձել հասկանալ, ինչ կարելի անել, որովհետև իրենք ոչ մեզ համար են դա անում, ոչ ադրբեջանցիների համար, իրենց շահերից ելնելով են դա անում, եւ քանի որ իրենց մոտ, յուրաքանչյուրի մոտ, հա, ռուսների մոտ մի նպատակ է, արևմուտքի մոտ, կոլեկտիվ արևմուտքի մոտ մի նպատակ է, բոլորը ասենք, եթե դու նոր իրավիճակ ես ստեղծում, ապա նաեւ խաղի կանոնները կամ ֆորմատները որոշակիորեն փոխվում են։ Իհարկե, այստեղ կան ռիսկեր։ Տիրապետողը այն ճշմարտությունը, որ ամենավատ բանակցությունը պատրաստմից ավելի լավ է, եթե հիմա բանակցությունը դադարեն, այդ հրետանային մի քանի հարվածները կարող են փոխակերպվել համազարգի։ Դա իհարկե ստանդարտ, ասենք կարծրատիպային ինչ որ տենց բան է, որ բնականաբար հումանիտար տեսակետից չէ պետք է խոսել, բայց ինչ խոսել։ Իհարկե պետք է խոսես, բայց ինչ խոսես։ Հենց դրամը։ Երբեմն, գիտեք, եթե չեմ սխալվում, հիմա գուցե սխալվեմ, Չերչիլն էր ասում, որ երբեմն խաղաղության համար պետք է կռվել։ Բայց այսպիսի վիճակ էլ է ստեղծվում։ Հիմա դուք էլ եք ասում, որ իրավիճակը այնպիսին է, որ դադարեցնես, չդադարեցնես, գրեթե շանս չկա, բայց ես կարծում եմ, որ ամեն դեպքում հայկական կողմը պետք է, եթե ցանկություն ունի, եթե իսկապես նպատակ ունի այդ խնդիրները լուծել, այդ իրավունքների անվտանգության։ Չերչիլը ուրիշ բան էր ասում, պարոն Հակոբյանը, եթե գլուխը առուտի երախում է, ինչ բանակցես։ Չերչիլը մի բան էր ասում, ասում էր, երբևիցե մի հանձնվեք, ոչ մի պայմաններում մի հանձնվել։ Հանձնվել ենք հիմա։ Ես կարծում եմ, որ Հայաստանի իշխանությունները հանձնվել են եւ վաղուց են հանձնվել։ Ես կարծում եմ 20 թվականի դեռևս հոկտեմբերին պատերազմի ժամանակ արդեն հանձնվել էին եւ ցավոք սրտի ավելի շատ հանձնվեցին եւ հանձնում են պատերազմից հետո, նոյեմբերի 9-ից հետո։ Հայաստանի իշխանությունները լուսնի վրա իշխանություն չեն։ Իրենց հանձնվելը նշանակում է Հայաստանի հանձնվելը։ Այո, ես համաձայն եմ, Հայաստան, բայց ամեն դեպքում ես ասում եմ, Հայաստանի իշխանություններն են այդ հարցերը լուծում հիմա, այսինքն պատասխանատուները, ընդ որում 21 թվականին նաև լեգիտիմացված պատասխանատվությունը իրենցն է եւ իրենք ըստ էության այս քայլերով փաստը նաեւ, որ նոյեմբերի 9-ի դրությամբ մենք ավելի քիչ կորուստ ունեինք, ես տարածքային բնականաբար կորուստների մասին եմ ասում, քաղաքական, աշխարհակաղակական եւ միջային կորուստներ ունենք, քան պատերազմի ավարտից հետո։ Իսկ ահա իրավիճակը մի փոքր շտկվի, եթե Բաքվի եւ Ստեփանակերտի ներկայացուցիչները ի վերջո հանդիպեն, նույնիսկ խոսակցություններ գնում, որ ինչ որ երրորդ երկրում չեզոք տարածությունում։ Գիտեք, կարծես սա շատ է անդադ շեշտադրվում։ Ես չեմ կարծում, որ այստեղ նույնիսկ ամենագլխավոր խնդիրը թե որտեղ են հանդիպելու, թե պետ դա էլ է խնդիր, որովհետև երբ Ադրբեջանը անընդհատ ասում է Թոգան Բաքու, դա մետրոպոլիայի եւ բանի պրովինցիայի, հա, իրենց սեփական տարածքի հարաբերությունների ակնարկ է։ Արդեն պրովինցիալ չէ, համայնքի։ Այո, համայնքի ակնարկ է, բոլորը հասկանում են դա ինչ է նշանակում։ Իհարկե, դա կարևոր է, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, դա իր կարևորությամբ հանդերձ մի քիչ տեխնիկական խնդիր է։ Խնդիրը նրանում է, որ երկու կողմերը ունեն բացարձակապես տարբեր օրակարգ։ Բացարձակապես տարբեր օրակարգ, որտեղ որևէ ընդհանուր եզրեր առայժմ չեն երևում, որովհետև եթե Ադրբեջանը ասում է, դա իմ ներքին հարցն է եւ ունիֆիկացված մոտեցում ես պետք է ունենամ թե Գյանջային թե Ստեփանակերտին, Խանկենդիին, ինչպես իրենք են ասում, այսինքն ասում են, այլ մեր մոտ ռեգիոններում չկան ոչ պաշտպանության բանակ, ոչ ազգային ժողով, ոչ պրեզիդենտ եւ այլ ամենայն դեպս նման ինստիտուտներ, նույնն է պետք է լինի այստեղ, իրենց մոտեցումն է այստեղ, միայն դրանից հետո կսկսենք խոսել ձեր սոցիալ-տնտեսական խնդիրների եւ իրավունքների մասին, որոնք պետք է համապատասխանեն Ադրբեջանի սահմանադրությամբ երաշխավորված մնացած իրավունքներին, ազգային փոքրամասնություններ, ապա արցախցիների մոտ ամենայն դեպս պաշտոնապես հայտարարվում է, որ իրենց խնդիրը ինքնորոշումն է եւ իրենք բացառում են որևէ տարբերակ Ադրբեջանի կազմում, այսինքն նման դիամետրալ հակառակ, ընդհանրապես դիամետրալ հակառակ օրակարգերի պայմաններում էլ չեմ խոսում ռեսուրսային տարբերությունների։ Ոնց որ ամեն ինչ գնում է, որ հայկական անձնագրերը շտով
փոխակերպեն ադրբեջանականի։ Իրանք նոման պայման համարյա թե դրել էին, չէ՞։ Ալիևը ի վերջո ասում էր, չէ՞, որ կամ իրենք պետք է ինտեգրվեն Ադրբեջանի մեջ եւ որպես ադրբեջանի քաղաքացիներ օգտվեն բոլոր իրավունքներից եւ պարտականություններից, ապրեն ինչպես ազգային փոքրամասնություն ադրբեջանի կազմում, այսինքն մենք այդ դեպքում երաշխավորում ենք ըստ մեր սահմանադրության բոլոր այդ իրավունքները, կամ իրենք ազատեն դուրս գալ ադրբեջանից, բնականաբար եւ ասում են ազնագրի հարցել է դրվելու։ Ես կարծում եմ ընդհանրապես, որ այս անցակետը դնելուց հետո, ԿՊՊ-ն դնելուց հետո զուտ ժամանակի հարց է, երբ կսկսեն ազատ դուրս թողել Արցախից բնակչությանը, իսկ հետագայում արդեն չեն թողելու ներս, կամ ասելու են պետք է ունենակ ադրբեջանական անձնագիր կամ այսպես ասենք վիզային ռեժիմով, օրինակ պայմանական եմ ասում, վիզային ռեժիմ կլինի բնականաբար։ Իրանք ասում են, հա, դեպի ESCOM փակա, բայց դեպի ENCOM բաց է, չենք շրջափակը։ Չէ, հիմա իրանք այդպես են ընդհանրապես ասում, բայց հետագայում ESCOM-ը փակ է լինելու, միայն նրանց համար է բաց լինելու, ովքեր կունենան ադրբեջանի անձնագիր։ Այնպես որ այն ինչի մասին դուք ասում եք, դա շատ մոտ է, դա զուտ իմ կարծիքով ժամանակի հարց է եւ գուցե նախապատվությունների մեջ ամենաառաջի կետը, չէ՞, երկրորդ կամ երրորդ։ Բանական, լավ։ Նորից երկարատև վարանակցություններ են սպասվում Վաշինգտոնում, մի փոքր խոսենք հենց այս գործընթացի հեռանկարների վերաբերյալ, ինչի կարող են հանգեցնել այս բանակցությունները ամերիկյան միջնորդությամբ։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանը իդեպ դեմ չի առնվազն պաշտոնական հայտարարությամբ։ Ես կարծում եմ, Ռուսաստանը իրոք դեմ չէ պաշտոնական մակարդակով, բայց Ռուսաստանը ունի խանդ։ Ռուսաստանը բնականաբար ունի խանդ, Ռուսաստանը բնականաբար ունի որոշակի ռեսուրսներ, որոնք բավարար չեն, որպեսզի ինքը կարողանա, այսպես ասենք, իր խանդը գործնական գետնի վրա ծայրահեղ ինչ-որ դրսևորումների հասցնի, թեպետ կարող է խանգարել պրոցեսին։ Եվ դրանով է, ես կարծում եմ, պայմանավորված, որ այնուամենայնիվ ոչ ֆորմալ ձևով գուցե կուլիսների ետևում, այնուամենայնիվ հիմնական ուժային կենտրոնները պայմանական, հա, այդ Մինսկի խումբ կոչեցյալում գտնվող ուժային կենտրոնները փորձում են այնուամենայնիվ փոխադարձ շահերնել ինչ որ ձևի, հաշվի առնել, որովհետև բոլորը հասկանում են, որ եթե ասենք Ռուսաստանը նույնիսկ չի կարողանալու ինչ-որ պրոցեսների դեմ գնալ, բայց ունի ռեսուրս, որպեսզի խանգարի այդ պրոցեսներին, եւ այդ պրոցեսները կապված են հենց հիպոթետիկ առայժմ, հա, տեսականորեն ստորագրվելիք այդ պայմանագրի հետ, խաղաղության պայմանագրի հետ, որովհետև հասկանալ է, որ Ռուսաստանի համար երկու հիմնական հետաքրքրող թեմա կա այս հայ-ադրբեջանական հարաբերություններում, ես նկատի ունեմ ապաշխարժապակումը, դա ես կարծում եմ բնականաբար այդ ճանապարհի հարցն է, ես հիմա չգիտեմ, տրամաբանությունը համենայն դեպս նոյեմբերի 9-ի փաստաթղթում, ես միշտ դա եմ ասում, իհարկե այնտեղ միջազգ բառը չկա, բայց հստակ գրված է, որ այդ ճանապարհը կոմունիկացիան պետք է վերահսկվի Ռուսաստանի ՖՍԲ-ի սահմանապահ զորքերի կողմից։ Դրա համար է պայքարելու, որտեւ դա է իր շահը, համենայն դեպս նոյեմբերի 9-ի փաստաթղթում դա էր, եւ Արցախում այդ խաղաղապահների մնալը։ Իսկ խաղաղապահների մնալը, դա, այսպես ասում են, կան տարբերակներ, ինչ տարբերակներում իրենք կարող են մնալ։ Բնականաբար, եթե ամերիկյան էս տարբերակն է լինում, այսինքն առանց որևէ ձգձգումների Արցախը ճանաչում է Ադրբեջանի կազմում, իհարկե հայկական կողմը ամենայն դեպս արտաքնապես հայտարարում է, Հայաստանի մասին է, Հայաստանի իշխանությունները հայտարարում են, որ իրենք պահանջում են, որպեսզի միջազգային գարանտներով ընդեղ բան լինի այդ իրավունքների եւ անվտանգության հարցը լուծվի, բնականաբար այդ հարցը Ռուսաստանի համար բավականին պրոբլեմատիկ է,
Բայց Ռուսաստանը այստեղ էլ իր կարծիքով ունի տարբերակներ, ինքը կարող է ուղղակիորեն երկկողմանի հարաբերություններով Ադրբեջանի հետ պայմանավորվի, որպեսզի իր այդ կոնտինգենտը կարող է որոշի դուրս գալ տարածաշրջանը։ Իհարկե, դա տարբերակ է, ընդհանրապես տարբերակ է, բայց առայժմ նման բան եղել է մեր պատմության մեջ։ Ես գիտեմ, դուք պատմաբան եք, այո, պատմական կատեգորիաներով եք մանանում, ես դա չեմ բացառում ընդհանրապես, բայց առայժմ հստակ նախանշաններ, որ ինքը ամենայն դեպս ունի իր քաղաքական կամ աշխարհակաղաքական որոշումը, որ ինքը տարածաշրջանից հենց հիմա դուրս է գալիս, ես կարծում եմ դեռևս չկա։ Ամենայն դեպս դա այդ աստիճան տեսանելի չի, որպեսի դա որպես գլխավոր վերսիա ընդունենք։ Ես կարծում եմ Ադրբեջան, Ռուսաստանը հիմա փորձում է, եթե ոչ երկկողմ ֆորմատը պահպանելով, երկկողմ ֆորմատի այդ որոշումները պահպանելով իր հետաքրքրությունները ունենալ, պահպանել, եթե դա էլ չստացվի, ասենք դա կարող է չստացվել միայն այն դեպքում, եթե Հայաստանը, ինչպես ասում են, երկու ոտը մի կոշիկի մեջ դնելով ասի, չէ, Արցախը ես հանձնում եմ ու եւ վերջ, այդ պարագայում ես որևէ պրոբլեմ չունեմ, թող իրանց ներքին սահմանադրությամբ իրար հետ ինչ ուզում են անեն, ես ընդամենը որպես երրորդ կողմ կսկսեմ, այսպես ասենք, բալետ անել, որպեսի հայերին այնտեղ էթնիկ զտումների կամ կոտորածի չենթարկեն։ Այդ պարագայում իհարկե Ռուսաստանի մոտ ես կարծում եմ երկրորդ հնարավորությունը, պլան Բ-ն առնվազն, փորձել հենց մեղմացնելով իր դիրքորոշումը այդ ամերիկյան տարբերակի նկատմամբ եւ Ադրբեջանի ցանկությունների նկատմամբ, փորձել սակարկությունների եղանակով Ադրբեջանի հետ երակում երկում ֆորմատում պայմանավորվել, թե ինչ պայմաններում իրենց խաղաղապահ կոնտինգենտը այնտեղ կմնա, գուցե այլ անվան տակ, ասենք հումանիտար ինչ-որ միսիայի տակ եւ այլ եւ այլ, այսինքն կան այսպիսի տարբերակներ։ Մի փոքր խոսենք զեկույցի մասին, վարչապետ Նիկոլ Փաշինյանի, գիտենք, որ ազգային ժողովում էր Նիկոլ Փաշինյանը, օրեր առաջ մասնակցում էր նիստին, 44-րդ պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողովի նիստին, իսկ երեկ արդեն հանձնաժողովի հարց ու պատասխանին էր մասնակցում եւ անդամները, հանձնաժողովի անդամները Նիկոլ Փաշինյանին հարց էին տալիս ձեր տպավորությունը այդ ինֆորմացիայի վերաբերյալ, որը տրամադրում էր Նիկոլ Փաշինյանը, հասկանանք։ Եթե կանկեղծ կասեմ, ես կարծում եմ վերջի 3 տարվա ընթացքում Նիկոլ Փաշինյանը առանձնապես որևէ նոր բան չի ասում, որովհետև Նիկոլ Փաշինյանը, գիտեք, կարպիս դուք լրագրող եք, լավ լրագրող եք, ես էլ եմ այդ դպրոցով անցել, ինչ-որ փուլում, գիտեք, որ նույն նյութը լրագրողը կարող է շատ տարբեր ֆորմատներում նույն բանի մասին շատ տարբեր ժանրերում գրել, ակնարկի, արձակի, այսպես հրապարակախոսական եւ այլ եւ այլ։ Հիմա իմոտ այնպես ժողովրդի վրա, այո, այսինքն տարբեր բանը ինտրիգներով, առանց ինտրիգների, այսպես ֆորմատը փոխելով ընդհանը։ Հիմա Նիկոլ Փաշինյանը որպես պրոֆեսիոնալ լրագրող, գոնե այդտեղ ինքը պրոֆեսիոնալ է, ինքը ըստ էության նույն ինֆորմացիան Եվ նույն ինֆորմացիան տարբեր ժանրերով, տարբեր ձևերով, մեկ հորիզոնականից սկսելով, մեկ վերտիկալով ավարտելով եւ հակառակը, ինքը անընդհատ այդ նույն ինֆորմացիան տալիս է, նույն փաստաթուղթը, տարբեր ձևերով, տարբեր հետորաբան, տարբեր մանիպուլատիվ հնարքներով ներկայացնում։ Անընդհատ կրկնվող ասելիքը որն է։ Անընդհատ, որի հիմնական նպատակը այն է, որ ամեն ինչ, այսպես ասենք, ծախած էր միջև ինձ, բան ever asma so ukradin danas et վիճակն է, եւ նախկիններն են դա այս ամեն ինչը արե, եւ նաեւ կոնկրետ նաեւ բան դետալիզացվում է, թիրախավորվում են նաեւ կոնկրետ մեղավորները, եթե նախկինում դա դու բնականաբար ամենահեշտ թիրախավորվողը, ես կարծում եմ բանակն է, հիմա այս քննիչ հանձնաժողովի ամբողջ իմաստը, ընդհանրապես քննիչ հանձնաժողովի այս շոուի ամբողջ իմաստը եւ մասնավորապես Նիկոլ Փաշինյանի մասնակցությունը այս ամեն ինչում, հա, բաց նիստով եւ այլը եւ այլը, դա ընդամենը ես կարծում եմ հերթական հարթակն է, որտեղ Նիկոլ Փաշինյանը շփվում է իր ընտրազանգվածի հետ։ Ես դա մասին էլ եմ բազմաթիվ անգամ ասել, ինքը չի խոսում ամբողջ զանգվածի հետ, ինքը միշտ սովորաբար հիմնականում իր մեսիջները, իր ելույթները, այդ նույն բանը, ինչպես ասում են, մեխելը ուղղված է իր ընտրազանգվածի, ինքը փորձում է իր ընտրազանգվածին հերթական անգամ հասկացնել, որ ես ավելը չէի կարա անեի,
Ես ամեն ինչ արեցի, բայց ամեն ինչ 90 թվականից առաջին նախագահի օրվանից ամեն ինչ Արցախը արդեն ճանաչված էր, չէ՞, բանի մեջ փաստաթղթերով ամեն ինչը պայմանավորված էր, ես եկա ստացա ծանր ժառանգություն։ Ամբողջ մեսիջը այս 3 տարվա ընթացքում պատերազմից հետո նույնն է։ Բացարձակապես նույնն է, նույն փաստաթղթերի շուրջ ինֆորմացիան տրվում է տարբեր ֆոներով, տարբեր սոուսներով եւ այլ եւ այլ։ Այս առումով որևէ նորություն չկար։ Միակ քիչ թե շատ ինչ որ ինձ համար հետաքրքրող նորությունը այն էլ ակնարկի մակարդակով, երբ ինքը հայտարարեց հարցերից մեկին պատասխանելուց, ասեց, որ իմ մտքով էլ է անցել, որ կարող է բանը արդեն ժամանակն էր հանձնելու, դրա համար, այսպես ասենք, ինձ տվեցին իշխանությունը, համեմատաբար հեշտ, հիշում եք, այդպեսի հարց Դավիթ Սանասյանը տվեց։ Ես այդ էի ասում, որ հարցերից մեկին ինքը այդպեսի պատասխան տվեց, այսինքն ես չեմ հիշում ինքը երբևիցե նման բան ասել է, որ իր մտքով անցել է, այսինքն ինքը ակնարկեց, այսինքն դա չի նշանակում, որ մտքով է անցել, ինքը պատմությունն է, չէ՞, պատմում, որ գնացել է Տեր Պետրոսյանի հետ հանդիպել, Տեր Պետրոսյանը ասել է պետք է հողերը 10։ Այո։ Այսինքն ինքը ամեն դեպքում, բայց էլի նույնիսկ այս պարագայում ամեն ինչ հիմնական նպատակը, նույնիսկ այս ակնարկի, նա էր, որ ամեն ինչ, քանի որ արդեն կործանված էր, հա, գծեցին գրպանս, էդ էր, էդ թեման էր։ Այս առումով դրա համար եմ ասում, բավականին դժվար է լսել անընդհատ այս նույն տեքստերը տարբեր բաներով, սոուսների տակ տարբեր բաներով, շատ դժվար է լսել, որովհետև նոր բան ըստ էության, որ կոնտենտի առումով նոր բան չկա։ Շոուի տեսակետից գուցե ինչ որ մարդկանց հետաքրքիր է, բայց դա բանի տեսակետից, քաղաքական տեսակետից եւ երկրի համար օգտակարության տեսակետից ես կարծում եմ որևէ բան չկա, բայց միակ դրականը գուցե այն է, որ ինքը շատ լավ հասկանում է, որ իր ընտրազանգվածը բնականոնը օրգանիկ նվազում է եւ ինքը փորձում է գոնե դա պահպանել։ Պարոն Հակոբյան, շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Կհանդիպենք առայժմ։ Սիրով։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր քաղաքտեխնոլոգ Վիգեն Հակոբյանը, լավ եղեք, կհանդիպենք։